Սենսացիոն. Այս փաստը միայն բավարար է, որ դատախազությունը գործ հարուցեր եւ ազատազրկեր Սերժ Սարգսյանին եւ Մովսես Հակոբյանին։ Դե իմացեք բացահայտումներ Մոսիի մասին։ Անհերքելի փաստեր Facebook-յան էջը գրում է, դեռ 2016 թվականին Վահան Բադասյանը պատմում էր, որ Մոսին բանակի վրա հերթական փողաշխատածն է։ Մովսես Հակոբյանի ընկերությունը զբաղվում է բանակի փողերի մսխմամբ։ ՀՀ զինված ուժերի գլխավոր շտաբի պետը, լինելով նախկին ՀՀ ՊՆ նյութատեխնիկական ապահովման դեպարտամենտի պետ, չարաշահելով իր պաշտոնական դիրքը, խախտելով գնումների վերաբերյալ օրենքը, շուկայականից զգալի բարձր գներով իր ձեռնարկության ու ՊՆ-ի միջև կնքել է ծորենի գնման պայմանագիր, ինչի արդյունքում բանակից յուրացվել է մի քանի տասնյակ միլիոն դրամ։ Սա բացահայտում չէ, ովքեր այս ոլորտում աշխատում են, նրանք գիտեն դա։ Դա միակը չէ Մովսես Հակոբյանի ու նրա շրջապատի չարաշահումներից։ ՊՆ նյութատեխնիկական ապահովման դեպարտամենտի բազմաթիվ գնումներում կան բազմաթիվ չարաշահումներ։ Մովսես Հակոբյանին պատկանող Սիփան ընկերությունն է։ Բոլորը գիտեն, որ Մոսին հաց է թխում եւ ապահովում մի քանի զորամասերի։ Ղարաբաղում կա Էրմի ալերաղացը, ունի մի քանի աշխատող։ Վճարում է հարկեր, աշխատում է վնասով։ Արցախի կառավարության հորդորով գյուղացիներից գնումները կատարում շուկայականից բարձր գներով, որ պարզապես գյուղացիները չհիասթափվեն։ Մինչդեռ Մովսես Հակոբյանի ձեռնարկությունը բանկից ստանում է շուկայականից բարձր գնով հաշված գումար։ Հարկեր չի տալիս, անորակ ալյուր է մատակարարում եւ այդ ալյուրը ընդունում եւ հաց է թխում։ Օրինակ ծորենի շուկայական գինը 120 դրամ էր, ինքը պայմանագիրը կնքել էր 150 դրամով եւ 1000 տոննայից ավելի ծորեն էր գնել։ Ստացվում է, որ 30 միլիոն դրամ մնաց իր հաշվի համարում, մյուսները չեմ ասում։ Ղարաբաղում ով չգիտի, որ Մովսես Հակոբյանն իրականացնում է հացաթխման գործողություն եւ ապահովում է մի քանի զորամասեր։ Դա նորմալ երևույթ է համարում։ Ինքը գեներալ է թե հացթուղ։ Ինքը գեներալ չէ, չի տիրապետում բանակին, չի տիրապետում մարտական գործողությունների կազմակերպմանը, դրանց դեմն առնելու հարցերին։ Ես դա ասում եմ որպես պրոֆեսիոնալ զինվորական։ Դա ցույց տվեց ապրիլի 2-ը, սակայն ինքը շատ լավ տիրապետում է փողերի մսխմանը։ Օրինակ, դուք տեղյակ եք, որ ինքը բանակի փողերով բնակարան է կառուցել։ Բանակին այդ բնակարանը վաճառել է 1.200.000 դոլարով եւ բանակը իրեն նվեր է տվել այդ տունը։ Միայն այդ փաստը բավարար է, որ դատախազությունը քրեական գործ հարուցի եւ անհապաղ ազատությունից զրկի Սերժ Սարգսյանին, Սեյրան Օհանյանին եւ Մովսես Հակոբյանին, այլ մյուս հանցակիցներին էլ չեմ ասում, պատմում է Վահան Բադասյանը։
մեկը։ Evet.